Ապրիլի 2-ին սկսվեց, 3-ին շարունակվեց, 4-ին ծավալվեց ու 5-ի կեսօրին ավարտվեց։ Սա քարորյա պատերազմ էր մարտական լայնամասշտաբ հարձակում, որը վերաիմաստավորեց սահմանագիծն ու նոր էջ բացեց քարորդարյա բանակի տարեկության մեջ։ Ապրիլյան քարորյան հայրենական ու բեկումնային էր, որը նոր հաղթանակ բերեց ու բացահայտեց մեր օրերի հերոսներին։ Դասակի հրամանատար ավագ լեյտենանտ Սաֆարյանը զորամասի լավագույն սպաներից է։ 3 առաջ եւ ապրիլյանի թեժ օրերին ժամկետային էր ու սպայական կոչում ստացավ հենց սխրանքի համար։ Որպես արագ արձագանքով խումբ էինք աշխատում հիմնական վտանգավոր դիրքերի ուղղությամբ։ Սամվելի ջանքերով ու շնորհիվ հակառակորդը մեծ կորուստներ կրեց, հայկական դիրքերի մի մասը մնաց անխոցելի։ Պաշտպանության բանակը խրախուսեց ոչ թե մեդալով, այլ լեյտենանտի ուսադիրով, զինվորին դարձնելով սպա իրական պատերազմից անմիջապես հետո։ Ես սերժանտ էի, դասագիր համատարի տեղակալ, այդ ամեն ինչը այդ գործողությունների ընթացքում կազմակերպել եմ ես իմ դասակի հետ։ Սամվելի ու մյուս տղաների պաշտպանած դիրքերի ճանապարհը բոլորից լավ վարորդ Հովիկը գիտի։ Մարտական երթուղով անցնում է ամեն օր, օրը մի քանի անգամ։ Այս ճանապարհով այնքան եմ գնացել եկել, որ աչքերս փակ կարամ գնամ։ Ինքն էլ արձանագրել է սահմանագից տանող ճանապարհի անցյալն ու ներկան։ Հովիկը ճանապարհի որակն ու անվտանգությունն էլ առանձնացնում է 2 շրջանի՝ ապրիլյանից առաջ եւ հետո։ Հիմա ավելի ապահով գնում են գալիս։ 2016-ի 116-ը պաշտպանական շրջանի այս հենակետը մնաց պատմության մեջ իր հերոսական դրվագներով, հերոսներով, հետ պատերազմյան ու զինուժի բացառիկ օրինակներով։ Ապրիլյան պատերազմից հետո նշանակվել եմ այս դիրք որպես դասակի հրամանատար մեր հերոս տղաների գործը շարունակելու համար։ Դասակի նորանշանակ հրամանատարը թեժ ապրիլին այստեղ չէր, կուրսանտ էր, մինչդեռ դիրքերում հայտնվելուն պես ծանոթացել է ապրիլյանի մարտերին ու հատկապես իրեն վստահված հենակետի պատմությանը։ Ամեն ինչ անելու եմ, որպեսզի նրանց պատգամը կատարեմ, պահեմ այս դիրքը։ Կապիտան Ուրֆանյանի անունն ու գործն այստեղ ամեն քայլափոխի է սպաների հիշողության մեջ, ժամկետայինների համար քաջագործությունների ու անznազողության վառ օրինակ։ Այս հրամանատը շատ խորհրդանշական հրամանատ է իմ համար, որը որտանում է Ռոբերտ Աբաջյանի զոհված տեղը։ Հայտնի երկխոսության վերջին բարերն ու նռնակի պայթյունն այստեղ են հնչել։ Աբաջյանը հենց այս մատույցներում է հերոսացել ու արկածախնդիրների մի ամբողջ խմբի ոչնչացրել։ Ռոբերտից հետո դիրքի ավագի պարտականությունները ինձ են վստահել ու շատ պատվավեր իմ համար։ 116 դիրքում անմահացան նաև Անդրանիկ Զոհրաբյանն ու Քյարամ Սլոյանը, բոլորն էլ հերոսաբար են զոհվել, միմյանց օգնելով, փրկելով, ընկնելով, բայց դարձնելով դիրքը ոչ միայն ռազմավարական նշանակության կարևոր ուղղություն, այլև սրբավայր, որտեղից էլ սկսվում է հայրենիքը։ Ամեն անգամ դիտակետ բարձրանալից, կացարանից դիտակետ գալուց, դիտորդներին փոխարինելիս, միշտ հիշում ենք 3 առաջ ինչ է տեղ ունեցել սպոստում, ինչ է կատարվել, ու այդ ամեն ինչը մեզ ոգեշնչում է ու այդ թույլ է տալի մեզ ավելի ուշադիր ու համարձակ լինենք։ Մի անկյուն ենք սարկել, մատուր ենք իրանց վար հիշատակի համար սարկել, մոմ ենք վարում, զինծառայողները միշտ մոմ են բերում, մոմ են վարում, հիշում են իրենց, բոլորս էլ հիշում ենք։ Տղաների դիրքը պահելու, չհանձնելու հորդորն ու պահանջը կատարվեց, դիրքը ազատագրվեց ու շարունակեց մնալ հայ զինծառայողների ձեռքում։ 3 անց մարտական ոգին անփոփոխ է, փոխվել են հենակետի ենթակառուցվածքները, դիրքը համալրվել է նոր գերժամանակակից սպառազինությամբ, ինժեներական լուծումներով, անվտանգության երաշխիքներով։ Միշտ գոն ենք ցշնումը, ոչ մի արձագանք, ոչ մի կրակոց չի վրիպում մեր աչքից, եւ միշտ պատրաստ ենք հակառակորդի ցանկացած շարժ նկատել եւ անհրաժեշտ գործողություններ ձեռնարկել մարտական դիրքը հագեցած անհրաժեշտ սպառազինությամբ եւ ռազմական տեխնիկայով։ Ապրիլյանից հետո վերազինվել է նաև առաջնագծի թիկունքը, հրադադարի մասշտաբային խախտումների ու հարձակումների դեպքում ճշգրիտ եւ անմիջապես հակահարձակման եւ պատժիչ գործողությունների կանցնեն ոչ միայն հրամանատների դիրքապահները, այլև հրետանին հաշվարկների ռոպեական ու դիպուկ խոցումներով։ Յուրաքանչյուր զինծառայողի բարոկեբանական վիճակը կայուն է ու ցանկացած խնդիր, ցանկացած իրավիճակում մեր անձնակազմը պատրաստ է կյանքի կոչել բարձր մակարդակով։
Վերադարձը նույնպես վարորդ հովիկի ամենագնացում է։ Հիշողությունների ու տպավորությունների էջը մասնակցի ու ականատեսի աչքերով փակում է մեկ բառով՝ հայրենասիրության ու հավատարմության խոստումով։ Հովիկի ու մյուսների երթումը զորամասում բոլորն են տալիս՝ հրամանատարից մինչև շարքային, հրաձգից նկարիչ։ Շարքային վրեժի դեպքում նվիրումը բանավոր չէ, ոչ էլ գրավոր է։ Վրցնով է, կտավին, գույներով, հաղթական երանգով։ Մռավ լեռնաշղթան է այս հատվածում, մռավ լեռն է։ Այդպես հեռվից դիտարկելով լեռը փորձել եմ պատկերացնել։ Շուշիի բերդն եմ նկարել, արդեն ազատագրված մերը։ Ներկայացրել եմ Քոչարին, հայկական պարը, մեր ազգայինը, որը շատ պատերազմներից առաջ էլ, հետո էլ պարել է հայ ժողովուրդը։ Ապրիլյան հաղթանակի ու մայիսյան տոների մասին պատմող նկարն ավարտին է հասցնում հպարտորեն, շուտով կմասնակցի համաբանակային մրցույթի նկարիչ զինվորների շարքում։ Վերջում էլ կպատմի զորամասի մարտական դիրքերի ու նախորդների սխրանքների մասին։ Ստեղծագործել է հարաբերական խաղաղության պայմաններում, ահազանգի դեպքում զենքը հեռու չէ, փորձություններին պատրաստ են հերոսանալուն նույնպես։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։